Yerik kumara yerik, hartagi vera berial, vrastani dirkoroşumu miyanışanagi. Yergiri çimasnakçel, çimasnakçum, yev çimasnakçeli aşçeva çapin. Ayd masin yergiri hanrayın aliki yetirum, aseli vrastani artkorsnakarar ilya darşyaşveli. Nank gıcele vor, vrastani şadlav haraberütünler, yev hamagorcakçayın haraberütünleruni, harevan yergirneri, Türkiye, Adırbeycan yev hayastan heyt yergoğum ceva çaperov. Orva Gılxava Lurera, Didumek Baku TV International Yeterum. Հուսով ենք, որ գազային լարվածությունը շուտով կկարգավորվի։ Այս տեսակետներն են արտացոլվել Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի Պաղեստին պետության նախագահ Մահմուդ Աբասին ուղված նամակում։ Ադրբեջանը միշտ համերաշխություն է ցուցաբերել Պաղեստինյան հարցի նկատմամբ եւ աջակցում է այդ հարցի լուծմանը երկու պետությունների սկզբունքի հիման վրա՝ ՄԱԿ-ի համապատասխան բանաձևերի եւ որոշումների համաձայն։ Մեր երկիրը կշարունակի աջակցել մերձավոր արևելքում Պաղեստինի Հաղստականների համար ՄԱԿ-ի մերձավոր արևելքի գործակալությանը, ասել է նախագահը։ Sizleri en kalbi duygularımla, hasretle, muhabbetle selamlıyorum. Տարիներ շարունակ Հայաստանն ապրել է մեր երկրի հողերի մասին կոպիտ երազանքներով։ Հայաստանը ստացել է դասը։ ՆՏՎ-ն հայտնում է, որ այս մասին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն ասել է իր կուսակցության խմբի նիստում ունեցած ելույթի ժամանակ։ Նա նշեց, որ Հայաստանը Ղարաբաղյան պատերազմում դասը ստացավ նստեց տեղը։ Այսօր Արաբական Միացյալ Էմիրություններում գտնվող Ադրբեջանի Պաշտպանության նախարար գեներալ գնդապետ Զաքիր Հասանովի գլխավորած պատվիրակությունը ծանոթացել է իտալական Լեոնարդո ընկերության արտադրած սպառազինությանը տեխնիկան եւ զինտեխնիկային, որը ցուցադրվել է միջազգային ցուցահանդեսում Դուբայի Air Show 2023 ցուցահանդեսը։ Այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Ընկերության ղեկավարի հետ հանդիպմանը հատուկ ընդգծվել է ռազմատեխնիկ կական համագործակցության զարգացման կարևորությունը, քննարկվել են փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Բաքու քաղաքի կենտրոնում կա հայկական եկեղեցի, որը միշտ բաց է հավատացյալների համար։ Այս մասին կոմիտեի կողմից կազմակերպված Հեյդար Ալիևի քաղաքականությունը հանդուրժողականություն թեմայով համաժողովում ասել է կրոնական կազմակերպությունների հետ աշխատանքի պետական կոմիտեի փոխնախագահ Սահիբ Նագիևը։ Աշխարհում ոչ մի տեղ չեք կարող տեսնել հրեաների, քրիստոնյաների, մուսուլմանների, ալբանաուդի համայնքի ներկայացուցիչներ եւ այլ կրոնական համազմունքների ներկայացուցիչներ, որոնք հավաքվում են նույն տեղում եւ համերաշխություն ցուցաբերում։ Պետությունն աջակցում է բոլոր կրոնական համաժողովներին, միջոցները հատկացնում նրանց աղոթատների վերականգնման, վերանորոգման եւ կառուցման համար, նշել է փոխնախագահը։ Ֆրանսիայի կողմից Հայաստանի զինելը ճշնամական ռազմավարություն է Հարավային Կովկասում խաղաղության եւ կայունության գործընթացի եւ ժողովրդների խաղաղ գոյակցության հնարավորության դեմ։ Ցավոք Հայաստանը, որ անհիմ պնդումներով մշտապես դաժան հակամարտություններ է առաջացնում տարածաշրջանում, դեռ դասեր չի ստացել պատմության դառը ճշմարտություններից։ Ժողովրդավարության անվան տակ իր տարածքը ֆրանսիական պոլիգոնի վերածած Փաշինյանը դեռ չի գիտակցում, որ այդ դիրքորոշումը սպառնում է Հարավային Կովկասի հիմնական դերակատար հանդիսացող Ռուսաստանի եւ Իրանի շահերին ու հայացքին։ Ֆրանսիայի կողմից Հայաստանի զինումը այս երկրում Եվրամիության առաքելության ընդլայնումը, Կանադայից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգների միացումը վկայում են այն մասին, որ մոտ ապագայում Հայաստանում աշխարհակաղակական լարվածությունը կսրվի։ Եվրամիության խաղաղության հիմնադրամի վերաբերյալ հնարավոր նկատառումները նույնպես արդարացնում են այս միտքը։ Նախ նշենք, որ իրական արդյունք չկա, որ այս հիմնադրամը մինչև այժմ որևէ տարածաշրջանում խաղաղություն է ստեղծել։ Ընդհակառակը, այս հաստատ ությունը խաղաղության առաքելության անվան տակ իրականացնում է ռազմական, հետախուզական եւ միսիոներական գործունեություն։ Այսպիսով Եվրամիությունը իրականում ավելի շատ ռազմական եւ հետախուզական առաքելություններ կիրականացնի Հայաստանում։ Կասկածից վեր է, որ հիմնական թիրախը Ռուսաստանն ու Իրանն են։ Նաեւ Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ջոզեֆ Բորելը այս միությունում ներկայացված երկրների արտգործնախարարների
Brüsel'den հանդիպման ժամանակ հայտարարեց, որ պատրաստվում է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր փաթեթ։ Հայաստանը, որն իր տարածքում ռուսական ռազմաբազա է պահում, պետական սահմանները վստահում է երկրի բանակին, իսկ երկաթուղային մաքսային և էներգետիկ համակարգերը վստահում է Ռուսաստանին։ Դաժանորեն թշնամաբար է վերաբերվում նաև պաշտոնական Կրեմլի դեմ Եվրամիության պատժամիջոցներին։ Միևնույն ժամանակ Փաշինյանի կառավարությունը գրավում է Իրանի իսլամական խեղափոխությունից հետո այս պետության դեմ թշնամաբար տրամադրված բոլոր իմպերիալիստական ուժերին և ռազմական բլոկներին, այդ թվում ԱՄՆ-ին և Եվրամիությանը։ Բրյուսելյան հանդիպումից հետո հրավիրված մամուլի ասուլիսում Ջոզեֆ Բորելը փաստերը հեղաթյուրող մեղադրանքները հնչեցրել Ադրբեջանի հասցեին։ Նա զգուշացրել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության ցանկացած ձևով ոտնահարումը անընդունելի է և կհանգեցնի լուրջ հետևանքների, սակայն Ադրբեջանը տարածքային պահանջներ չունի Հայաստանից։ Եվրամիության ղեկավարությունն իջնում է Հայաստանի ներկայացական առաքելության վրա և արհեստական թեմաներով կեղծ ու անհիմն քննարկումներ է ստեղծում։ Փաստացի, Եվրամիության այս սպառնալիքը բացահայտ սպառնալիք է Ռուսաստանի և Իրանի դեմ։ Հետաքրքիր է, Իրանն ու Ռուսաստանը բախվելով ԱՄՆ-ի ու Եվրոպայի պատժամիջոցներին ներկա իրավիճակում կներեն արդյոք Հայաստանի հանդեպ այս դավաճանությունը։ Հավանաբար, ի պատասխան այս դավաճանության, նրանք Հայաստանին կդնեն Ուկրաինայի դրության մեջ ցանկացած կոնֆլիկտի համար, որը կարող է տեղի ունենալ տարածաշրջանում և Հայաստանի ներսում, բացի Փաշինյանից իշխանության մեջ, միջազգային իրավունքի համաձայն անմիջականորեն պատասխանատու են նաև ուժերը, որոնք միտումնավորում են իրավիճակը հարավային Կովկասում Երևանի միջոցով։ Այսօրվա համար վերջ։ Ադրբեջան և աշխարհի փաստերին դեղագնելու համար շարունակեք դիտել օրվա գլխավոր իրադարձությունները Pakutv International եթերում։